մեր զրուցակիցն է Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր նախկին քաղաքական տարկել Ազատ Արշակյանը։ Պարոն Արշակյան, Ռուսաստանը մերժել է Միհրան Պողոսյանին հանձնելու Հայաստանի դատախազության միջնորդությունը, ինչու Մոսկվան հրաժարվեց հանձնել Միհրան Պողոսյանին։ Հյուրայիններին երևի չեն ուզում հանձնել, պատճառը մեկն է, որովհետև Ռուսաստանը մարդասիրական հումանիստական պետություն չէ, հետևաբար մնաց մյուս տարբերակը դա իրենց մարդն է, իրենց հանձնարարությունն է կատարել Հայաստանում, այսինքն դիվերսիա է եղել Հայաստանում և դիվերսանտին բնականաբար չեն հանձնում, նրանք ընդհանրապես Բաշարովին և Պետրովին էլ չհանձնեցին Անգլիային Սկրիպալի գործով, այնպես որ բնական է, որ դիվերսանտին չեն հանձնի։ Ի վերջո, սա քաղաքական թե իրավական որոշում է։ Քաղաքական որոշում է, Ռուսաստանում քաղաքականն ու իրավականը սերտ աճած են, սրանով Ռուսաստանն ինչ-որ բան է հասկացնում Հայաստանին։ Ռուսաստանը 1920 թվականին Հայաստանին հասկացրել է, երբ իր բանակը թուրքական բանակի հետ միասին ուծրել է Հայաստանը, ոչնչացրել հայկական պետությունը։ Հայաստանը դա հասկացել է, որոշ հայեր դա չեն հասկացել և հիմա էլ չեն հասկանա։ Անհասկացողների խնդիրը միշտ կա, իսկ ընդհանրապես Ռուսաստանը հայկական պետությունը կործանող և գաղութացնող երկիր է, հիմա գաղութացրել է և կալանքի տակ պահում է, էլ ինչ չի հասկացել։ Քանի գործում է Լենին Աթաթուրք դաշինքը, Ռուսաստանն ամեն վարկյան Հայաստանին հասկացնում է, որ դու մեր բարեկամի թշնամին ես, ուրեմն իմ թշնամին ես, թշնամական վարքագիծ է միայն հակառակորդը, թշնամին կարող է այդպես վարվել որևէ երկրի հետ։ Նրանք բաց տեքստով են մեզ հետ շփվում, Լենին Աթաթուրքին չեք հավատում, Միրյան Պողոսյանին հավատացեք, որ չեն հանձնի։ Գլխավոր դատախազության այդ հրապարակումը տեղի ունեցավ ՌԴԱ անվտանգության խորհրդի քարտուղար Պատրուշեևի հայաստանացից հետո։ Դուք այս ամենում կապ տեսնում եք։ Հիմա Ռուսաստանը շատ անկախ վարկագիծ ունի, որովհետև ապա կենտրոնացրել է իշխանությունը, Ռուսաստանում իշխանությունը բաժանված է օլիգարխների միջև, հիմա Կրեմլն ամբողջությամբ չի վերահսկում ռուսական քաղաքական էլիտային, տարբեր կենտրոններ են առաջացել Ռուսաստանում քաղաքական ուժային և նրանք գործում են ելնելով իրենց շահերից։ Հիմա կարող է Պատրուշեևը շատ պոզիտիվ ծրագրով էր եկել, իսկ Տարասովը շատ նեգատիվ ծրագիր ունի, իր կենտրոնն այդպիսի հանձնարարություն է տալիս, ԱԳՆ-ն մի ծրագիր ունի, խորհրդարանն այլ ծրագիր ունի, նրանց մոտ կոորդինացիան չափազանց թույլ է, մեկը կարող է շատ բարեկամ լինել Հայաստանին, մյուսը թշնամի, այդպիսին է Ռուսաստանն այսօր։ Միքայել Հարությունյանին ևս Ռուսաստանը հրաժարվեց հանձնել Հայաստանին, նշելով, որ նա ՌԴԿ քաղաքացի է, հիմա էլ Միհրան Պողոսյանին են մերժում հանձնել, կարող ենք արձանագրել, որ Հայաստանում հեղափոխությունից հետո սա Ռուսաստանի կողմից վարվող քաղաքականության արդյունք է։ Այս վարկագիծը հեղափոխությունից հետո չի դրսևորվել Խաչատուր Աբովյանի գործը, մինչև հիմա գաղտնագրված է։ Միքայել Նալբանդյանի գործը մենք ամբողջությամբ չգիտենք, Եղիշե Չարենցի, Աղասի Խանջյանի, Ալեքսանդր Միասնիկյանի գործերը չգիտենք, դրանք գաղտնի են։ Այդ արխիվները երբեք չեն բացվում հայերի համար, այնպես որ այդ շարքը չի սկսվել հեղափոխությունից և Նիկոլ Փաշինյանից, դա Ռուսաստանի քաղաքական վարկագիծն է։ Հայաստանի նկատմամբ ամբողջ պատմության ընթացքում, եթե որևէ մեկը կասկածում է, թող հենց հիմա պարզի, թե ուր են գնացել մեր արխիվները, դրանք չկան, ԿԳԲ-ի արխիվները չկան, դրանք տեղափոխվել են Մոսկվա, այնպես որ բնական է, որ դիվերսանտներին, չարագործներին, հանցագործներին, որոնք նկարացնում են հայկական պետությունը, Ռուսաստանը թաքցնում, պաշտպանում է, հովանավորում է և հոնորարներ է տալիս, այնպես որ ես հիմա այդ վարկագծից չեմ զարմանում, Ռուսաստանից սպասեք ամեն տեսակի վատ բան, նա մեր թշնամի Թուրքիայի բարեկամն է, հետևաբար Ռուսաստանը Պողոսյանին ու Միքայելյանին չի հանձնի, որովհետև նրանք քայքայել ու տկարացրել են Հայաստանը, որը մտնում է Թուրքիայի ծրագրի մեջ։ Հայաստանին տկարացնելը Թուրքիայի երազանքն է, և քանի որ Թուրքիան Ռուսաստանի բարեկամն է, այդ քաղաքական, տնտեսական, ֆինանսական բարոյական դիվերսանտները Ռուսաստանի հովանավորյալներն են։2018 թվականի դեկտեմբերի 9-ին Հայաստանում կայացած արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքում ձևավորվեց 7-րդ գումարման ազգային ժողովը, 7-րդ գումարման ԱԺ-ն ՀՀ պատմության մեջ ամենաերիտասարդն է, ամենաերիտասարդ ԱԺ-ի վերաբերյալ տեսակետները տարբեր են, ոմանք առաջ են քաշում նորընտիր պատգամավորների երիտասարդ ու անփորձ լինելու փաստը, ոմանք էլ կարծում են, որ նորընտիր պատգամավորները երիտասարդներ են և խոստումնալից նշելով, որ նախորդ 6-րդ գումարման ԱԺ-ում մեծ թիվ էին կազմում անգրագետ պաշտոնյաները։ Մենք փորձել ենք համեմատել 6-րդ և 7-րդ գումարման խորհրդարանները, հասկանալու, թե որ տարիքային խմբին պատկանող
եւ ինչ կրթական աստիճան ունեցող պատգամավորներն էին մեծամասնություն կազմում խորհրդարանում։ Ի տարբերություն 6-րդ գումարման ազգային ժողովի, որը բաղկացած էր 105 պատգամավորից, նորաժամ բաղկացած է 132-ից։ 6-րդ գումարման ազգային ժողովում ներկայացված էին 4 քաղաքական ուժեր՝ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, որը 58 պատգամավորներով ուներ կայուն մեծամասնություն, Հանրապետական կուսակցության կոալիցիոն գործընկեր Հայ Հեղափոխական Դաշնակցություն կուսակցությունը 7 պատգամավորներով Ծառուկյան Դաշինքը և Ելք Դաշինքը համապատասխանաբար 31 և 9 պատգամավորներով։ 7-րդ գումարման ազգային ժողովում արդեն ներկայացված են 3 քաղաքական ուժերի Մքայլե Դաշինքը 88 պատգամավորներով, Բարգավաճ Հայաստան 26 պատգամավորներով և Լուսավոր Հայաստան 18 պատգամավորներով։ Առանձնացրել ենք տարեկան 4 խումբ 20-ից 40, տարեկան 40-ից 50, 50-ից 60 և 60 ավելի։ Այսպես պարզվում է, որ նախորդ խորհրդարանում մեծամասնություն են կազմել 50-ից 60 տարեկան պատգամավորները, կազմելով պատգամավորների ընդհանուր թվի 33.3%-ը։ Փոխարենը 20-ից 40 տարեկան պատգամավորներն ամենակիչն են եղել, կազմելով ընդամենը 16.2%։ 60 և ավելի տարեկանները կազմելին 28.6%, իսկ 40-ից 50 տարեկանները 21.9%։ Ամենաերիտասարդ պատգամավորը Ծառուկյան Դաշինքի անդամ Նորա Արուստամյանն էր 29 տարեկան։ 7-րդ գումարման խորհրդարանի դեպքում պատկերը հակառակն է, 20-ից 40 տարեկան պատգամավորները կազմում էին պատգամավորների ընդհանուր թվի 61.8%-ը, 19.8%-ը կազմում են 40-ից 50 տարեկանները, մանդատ ստացած 50-ից 60 տարեկան պատգամավորները 13.7%, իսկ 60 և ավելի տարեկաններն ընդամենը 4.6% են կազմում։ 7-րդ գումարման ԱԺԻ-ի ամենաերիտասարդ պատգամավորը Մքայլե Դաշինքի անդամ 26-ամյա Սոնա Ղազարյանն է, տարիքով ամենաավակը, ինչպես և 6-րդ գումարման խորհրդարանում Մքայլե Դաշինքի կազմում խորհրդարան անցած Հայաստանի քրդական համայնքի ղեկավար Կնյազ Հասանովն է։ Ազգային ժողովի պաշտոնական կայքում պարլամենտեում առանձին ներկայացված են բոլոր պատգամավորների կենսագրությունները։ Ուսումնասիրելով նրանց կենսագրական տվյալները, պարզ է դառնում, որ 6-րդ գումարման ազգային ժողովում բոլոր պատգամավորները ստացել են բարձրագույն կրթություն, միակ պատգամավորը, որը չի ստացել բարձրագույն կրթություն, եղել է Ծառուկյան խմբակցության անդամ Տատյանա Գրիգորյանը։ Նա 74 թվականին ավարտել է Կազանի թիվ 40 Պրոֆտեխ ուսումնարան առևտրական կազմակերպությունների վերստուգիչ գանձապահի մասնագիտությամբ, այնուհետև պատգամավորն ուսումը շարունակել է Թումանյանի անվան գյուղատնտեսական սովխոս տեխնիկումում, ստանալով գյուղատնտեսության արտադրության պլանավորման մասնագետի կոչում։ ԱԺ-ի պաշտոնական կայքից տեղեկանում ենք նաև, որ օրինակ ԱԺ-ի նախկին պատգամավոր Մամվել Գրիգորյանը 93 թվականին ընդունվել է Ստեփանակերտի պետական համալսարան, իսկ 98 թվականին ավարտել Երևանի պետական համալսարանի իրավաբանական ֆակուլտետը, բացի այդ Գրիգորյանը 96-ին ավարտել է ՊՆ ռազմական ակադեմիայի բարձրագույն հրամանատարական դասընթացները։ Նախորդ խորհրդարանում պատգամավորների 35%-ը ստացել էր մագիստրոսի աստիճան, իսկ 18%-ը ասպիրանտի։ Նոր խորհրդարանում ևս բոլոր պատգամավորները բացառությամբ Բարգավաճ Հայաստան խմբակցության անդամ Արման Աբովյանի ստացել են բարձրագույն կրթություն, սակայն նախորդ խորհրդարանի համեմատ նոր խորհրդարանում մեծ թիվ են կազմում մագիստրոսի աստիճան ստացածները, կազմելով 54%-ը։ Մագիստրոսի աստիճան ստացածների ավելի մեծ թիվը կարող է պայմանավորված լինել նաև կրթական ոլորտում կատարված փոփոխություններով, օրինակ նախկինում բակալավրիատում ուսումնառությունը տևում էր 5 տարի, այնուհետև ուսանողները ուսումը կարող են շարունակել ասպիրանտուրայում, այնինչ Բոլոնյան համակարգը ենթադրում է երաստիճան կրթական մոդել՝ բակալավրիատ, մագիստրատուրա և ասպիրանտուրա։ Նոր խորհրդարանը մի փոքր զիջում է նախորդ ասպիրանտի կոչում ստացածների թվով, որոնք նոր խորհրդարանի դեպքում կազմում են պատգամավորների 16%-ը։ Նշենք նաև, որ նոր խորհրդարանում բարձրագույն կրթություն չստացած միակ պատգամավորը Արման Աբովյանը 91 թվականին ընդունվել է Հայկական բաց համալսարանի կառավարման ֆակուլտետ, բայց ուսումը կիսատ է թողել։ Ավելի ուշ 2006 թվականին և 2011 թվականին Արման Աբովյանը մասնակցել է ԱՄՆ պետական դեպարտամենտի բժշկական և 2007 թվականին ՀԿ ահաբեկչական կրթական ծրագրերին։